գլոբալ սպառնալիքները աշխարհում մեծանում են եւ դա անդրադառնում է մեր վրա մեկ երկրորդը ուրեմն եթե մենք խոսում ենք Թուրքիայի մասին ապա մենք պետք է գնահատենք Թուրքիայի հետ մենք ինչ հարաբերություններ ունենք եւ դրանից ավելի մենք ինչ սպառնալիքներ կունենանք տեսեք Թուրքիան մեր հանդեպ ինչ քաղաքականություն է վարել չեմ ասում ցեղասպանության մասին չանդրադառնանք պատմության այդ բաներին նորագույն Հայաստանի պատմության ընթացքում ոնց է իրան բայել Թուրքիան ուրեմն 92-3 թվերին ինքը մեր սահմաններին մոտիկացրել է իրանց երրորդ դաշնային բանակը ոնց որ հիմա Սիրիայում անում եւ պահանջել է որ մենք ազատագրենք տարածքները Ադրբեջանում եթե ոչ ինքը մտնելու է Հայաստան ես ուզում ասել որ մեր ռազմական պոտենցիալը Թուրքիայի հետ եթե համեմատենք դա 20-30-ի То есть մեր ռեսուրսները եւ ռազմական մեր ուժը բավարար չի որ նույնիսկ մենք դիմադրենք դու ասին թե չեմ ուզում այդ թվերի մեջ մտնեմ բայց իմացեք 20 անգամ իրանց պոտենցիալը ներուժը ավելի մեծ է մեզանից եւ այն ժամանակ այսպեսի մեր հանդեպ վարվում երկրորդը մենք չունենք դիվանագիտական հարաբերություններ դա պատերազմի էլեմենտ է երրորդը ինքը պահանջում է որ մենք Ղարաբաղը հանձնենք Ադրբեջանին չորրորդը ինքը պահանջում է որ այստեղից ռուսական բազան դուրս գա եւ սահմանապահ զորքերը հինգերորդը նա ասում է որ ատոմակայանը պետք է փակվի եթե հիշում եք նաեւ սպառնալիքները իր հայերի հանդեպ որ իրանք այնտեղ ապրում են դրանից ավել ինչ սպառնալիք կարող է լինի Հայաստանի համար նա մեր հետ պատերազմական իրավիճակում է եւ ամեն ինչ անում է որպեսզի Հայաստանը տնտեսական եւ ընդհանրապես գոյությունը դատարի է տարածաշրջանում դրանից ավել մենք ինչից պետք է վախենանք այնպես որ մենք պետք է գնահատենք որ Թուրքիան մեր հանդեպ թշնամական քաղաքականություն է վարում անկախ նրանից թե ինչ է հիմա ռուս-թուրքական հարաբերությունները դա եղել է միջև այդ եւ պատմության ընթացքում դա միշտ է եղել մենք ինչի վրա ենք հույս դնում որ իրանք մեզ լավ կնայեն կամ չգիտեմ ինչ կնայեն մենք ավելի խտացված ոչ թե խտացված այլ իրականությունը այլ ճիշտ գնահատենք բայց դրանից հետո ավելի օղակը կստեղնվի հիմա չէ ես մենք գնահատեցինք ինչ հարաբերություն մենք պատերազմական իրավիճակում ենք то есть մեզ վախենալու մենք բան չունենք հիմա ինչ ոնց կանրադառնա այս ամեն ինչը ուրեմն մի բան էլ եմ ուզում ասել որ դուք հստակ դա պատկերացնեք երբ որ խոսում էին թե ռուս-թուրքական հարաբերությունները շատ լավն են, դա այդպես չի եղել երբեք։ Եվ որպեսզի մենք դա հասկանանք, մեզ պետք չի ասին թե լսել որը մի քաղաքական գործիչ Ռուսաստանի այնպես դեպք եղել է, որ Ռուսաստանում ասել են, որ հարաբերությունները թուրքերի հետ լավն են, ես իրաց բերել եմ հիմնավորել եմ, որ դա չի կարող պատահել, դուք ինչ եք խոսում։ Եթե туриզմի տեսանկյունից, այո, բայց ռազմաքաղաքական առումով ոչ, որը մի հարաբերություն չկա։ Ուրեմն Ռուսաստանի ռազմական դոկտրինայում գրված է եղել ու գրված է հիմա, որ սպառնալիքները Ռուսաստանի համար դա ՆԱՏՕ-ի անդամ պետություններն են։ Սպառնալիք է բանի համար Ռուսաստանի։ Եվ Թուրքիան դա ՆԱՏՕ-ի երկրորդ պետությունն է իր բանակի քանակով եւ այս տարածաշրջանում նա է կարևորագույն պետությունը։ Մեր սպաները, որոնք ծառայում էին ՆԱՏՕ-ում, նրանք տարածաշրջանում ադրբեջանցին, վրացին եւ մեր սպան ենթարկվում են թուրք սպայի։ Որտեղ ՆԱՏՕ-ի կառուցվածքն է այդպես։ Հիմա այս ինչ որ տեղի ունեցավ, դրա արդյունքում տեսեք ինչ եղավ, ռուսական բազան ուժեղացավ։ Նաեւ դա պլանավորված էր անկախ ամեն ինչից։ Մեր բանակն է ուժեղանում։ Եվ այն մտավախությունները, որ մենք ունեինք, որ ասենք թե ռուս-թուրքական հարաբերությունները կարող է լինեն այդքան լավ, որ ասենք թե Հայաստանի հաշվին հարցեր լուծվեն, ապա ես հիմա կարծում եմ, որ բոլորս գիտակցում են, որ այդպես բան չի կարող լինել։ Եվ այս հակամարտությունը այնտեղ սրվելու է, եւ հիմա դուք զգում եք ինչ մի հատ վիճակ է ստեղծված, երբ որ Թուրքիան արդեն զորքը մոտաբեր է Սիրիայի սահմանին եւ թուրքական կամավորները ասենք այդպես, բայց դրանք բանակի ներկայացուցիչներ ներխուժել են Սիրիա եւ հիմա հարց է դրված, եթե իրանք ներխուժեն
ինչ պատասխան պետք է տա սիրիական բանակը, բարձր եւ Ռուսաստանը։ Այնպես որ այստեղ, եթե մենք գնահատենք, վիճակը շատ բարդ է, բայց մենք այստեղ պետք է հստակ հասկանանք մեր ներողությունը թե ավարտեն, որպեսզի հիմա տեսեք ինչա տեղի ունենում այս տարածաշրջանում։ Մի կողմից Սիրիան մենք գիտենք, չէ՞ ինչ պետություն է, որ 15 թվին մեր հայերին այնտեղ ընդունեց եւ ստեղծվեց համայնք հզոր, որտեղ իրանք լիարժեք իրավունքներ ունեին։ Այս բարեկամ պետություն է։ Ուրեմն մյուս կողմից Իրանն է պատերազմին մասնակցում այնտեղ նույն ձևի, որը դժվար տարիներին մեզ աջակցել է, Ղարաբաղի հարցում Իրան միշտ չեզոք է պահել եւ պահանջել է, որպեսզի այդ հարցը լուծվի խաղաղ ճանապարհով։ Մյուս կողմից Ռուսաստանն է մեր դաշնակից պետությունը, մասնակցում են այդտեղ մի դաշինք, ասենք այդպես։ Մյուս կողմից Սաուդյան Արաբիան, Թուրքիան, որոնց հետ մենք ունենք նույնիսկ դիվանագիտական հարաբերություններ։ Հա? Եվ Պակիստանը, հասկանում եք, չէ, ինչա տեղի ունենում, գնում է պատերազմ, որտեղ մի կողմից պետություններ են, որոնք պատմականորեն մեր հետ ունեցել են լրջագույն խնդիրներ, մեր ձևակերպեն եւ չունեն դիվանագիտական հարաբերություններ այսօր։ Մյուս կողմից մեր բարեկամ պետություններն են։ Արմենիա Ռուսնակերտ։ Բան արցան հայտնի է, որ միշտ տարեվերջ